փոխոսնակներ, հարգելի գործընկերներ, ես քանի որ հարց ու պատասխանի ռեժիմում միայն Սևանից խոսեցի, ուզում եմ մի կարևոր խնդրից խոսել, որը հենց այս նախագծին է նաև վերաբերում, տեսեք, տպավորություն կա, որ նախագծեր կան ընդունում ենք, սիմվոլիկ նշանակություն ունեն, օրինակ հիմա, անձառուծի պարագայում, հայ թե որսան 100 միլիոն դրամ ենք, չէ դարձնում, միա ձեզ հարց տամ, այն մարդը, որը որ պետքա բռնի այդ ընձառուծ որսացողին, ինչքան աշխատավարձ ա ստանում, 80,000 դրամ, թե 150, միջև 150,000 դրամ, այս պրոբլեմը հիմա կարող ասեք բոլոր ոլորտներում էլ կա բան, բայց օրինակ անտառապահների խնդիրը լուրջ խնդիր է, մարդկանց հեկտարներով տարածք են տալի հսկողության, կամ մի հատ մեքենա են տալի կամ չեն տալիս, մի 80,000, մի 100,000 դրամ աշխատավարձն է, ու ասում են, սաղես հեկտարներով, սաղես անտառ, այս դու հսկի, ծառերը չկտրեն հանկարծ, չգիտեմ, գետերը չախտոտեն, ընձարուցել հանկարծ չխփեն, եթե խփին արդեն խստացել ազգային ժողովը, 100 միլիոն եք դու գանելու։ Սա ասենք, այդով ա բռնելու այդ ընձարուց խփողին, որ 100 միլիոն տանեն դու գանեն, կամ որ բռնվի այդ 80,000 դրամ աշխատավարձ ստացողն ա բռնելու այդ 100 միլիոն դու գան արժանացող բանի։ Այսինքն, պետք ա մի հատ այս ոլորտը վերանայենք, էլի։ Հիմա եթե նայենք ճանապարհային երթևեկության հսկողությունը, բազմաթիվ բաներ կան, չգիտեմ, արագաչափեր, տեսանկանող սարքեր, ճանապարհային ոստիկաններ, բայց ընդհանրապես մեր անտառային տնտեսությունը պահպանելու առումով, տեսեք, մինչև հեղափոխությունը ասում էին անտառները կտրում են, բան կոռուպցիայեր թալանում են, չգիտեմ, ինչ, ես ինֆորմացիան է, որ նույն տեմպերով հենց հիմա էլ էլի կտրում են, ով է ինչ արել, որ ինչ կա, ասենք, ես քնդրեի ձեր ամփոփիչ զեկույցում, անդրադառնաք այդ ոլորտի աշխատողներին, ասենք, քանակ ավելացնելու եք, թե ոչ, որ հեկտարներով ինչ-որ մի մարդու պատասխանատության տարածք չլինի, այդ մարդիկ ստանում են հանրապատասխան միջոցներ, մեքենաներ, ձիեր, չգիտեմ, միջոցներ, որոնք պետք է օգտագործեն, գնան հսկեն, և աշխատավարձերը բարձանալու են, թե չէ, դու գանք, որ 100 միլիոնա դառնում, դա շատ լավ է, շնորհակալ եմ։